Պահպանի ձեզ, պահպանի հասարակական կարգը։ Ուրեմն ժողովուրդը միշտ էլ, ժողովուրդ ջան, մենք միշտ էլ ձեր կողմնակիցներն ենք, միշտ հասարակական կարգի ապահովման համար ենք։ Հիմա ես խնդրում եմ ձեզ, ասել եմ, չէ՞, դիմել եք դատարան, ունեք որոշում։ Խնդրում եմ, բերեք կասեցման որոշումը միասին թաղապետարան գնացեք, ասեք հարգելի։ Բայց հլա չէր որոշում չէր Դատարանից եք, всё։ Ժամանակ է։ Չի եկել։ Ինչ տեխնիկան բերել։ Պարոն, տեղը ասել եք, որ դիմել։ Դե մի քիչ սպասեք, ես հիմա զանգեմ թաղապետարանի ներկայացուցիչ էլ կա, իրավաբան էլ կա, այս հարցի պարզաբանումը։ Բայց այդտեղ ի՞նչ ես անում, որ կանգ Ես գիտեմ, որ առաջի օրը չի, ես տեսել եմ, լուրերով էլ եմ տեսել, ինտերնետում էլ եմ տեսել, որ ինչ ա եղել, սա ամենից տեղյակ եմ ես, տես չի, որ եկեք։ Որ տեղյակ չլինեի, չէի ասի, ժողովուրդ ջան, դիմեք դատարան, Մինչև դիմել ենք, սպասում ենք պատասխանների, ճիշտ ենք, որ պատասխանել։ Պատասխանը թող Պատկեր։ Արա, գնա։ Չէ, ասում եմ, ես քան լեն ճանապարհով խփել է։ Հիմա որ նեղացնում են այդ ճանապարհը։ Չի պաժառնի կանոն, իրա մեքենաները եկան չեն կարող մտնեն շերտերս այս բանին։ Իրանց ուղղությամբ։ Բա հիմա մենք ինչ անենք, կարա՞ք ասել։ Պաժառին եկավ չկարաս Ճանապարհը քանդել, այս տարածքը վերցնել։ Մի քիչ մեզ համար բարելավել ենք։ Թողնեն իրանց, որևէ տեղ հատկացնեն, թողնեն։ Այս լայն ժամանակ ավտոն տվել են, քարը հանել շենքի, քարը գցել է։ Հիմա եթե նեղացնենք, չի գցել։ Ոնց անցնել։ Պաժառը չի կարողանում անցնել, ճանապարհ պաժառնու համար չկա։ Զիբիլի մեքենան Նա ճշտեք քաղաքապետարանից ովքեր կան, միաս քաղաքապետարանից, թաղապետարանից, ովքեր կան, Քաղաքապետարան զանգել ենք, թեժ գից դեռ չկա։ Աճուրդ են անը առել այդ մարդը։ Հա, բայց ժողովուրդը տեղյակ չէ, ում միջոցով են աճուրդ։ Չի կարելի դες, չէ։ Արա, չի կարամ։ Պատկերացեք, ստեղից գնացին, որտեղ ճանապարհ, Չկարացա, ֆռային նորից է հետը ֆռային գային, բայց չստացվեց, էլի ֆռացին, մի 15 րոպե տևեց։ Նորից հետո նորից էլ եկան, ասենց նորից գնացին։ Բա որ փակիր այդ մարդը ոնց դուրս գա։ Երեք մեքենան էլ եկել էին։ Մեկը ես այսքան փոխում եմ, ես օբյեկտում եմ, հազար ենք հասցնում։ Ամենը 1900 դրամ։ Հա, հա։ գնացեք։ Գնացեք տղեկին տարեք։ Եսի միշտ ճիշտ է որ այսքան բանը։ Վահան, զանգի թող Ժողովուրդ հասկացա։ Դե չէ, գալի առավոտի տղուն սկսում են գտել։ Ես ինչ անում։ Բարև ձեզ։ Ես կոմունալի պետն է։ Շանազան, ստե ժողովրդի մոտ խոսացիք, խեք տանում ընդ։ Ես իրավաբանն եմ սպասում, իրավաբանը գան ու իրավաբանը ժողովրդի մոտ խոսա։ Բա իրան ինչ եք առած։ Թողեք մեր մոտ գա, խոսեք, տեսեք ինչ եք ասում։ Ժողովուրդը դիմել Ինչ է ձեզ պետք։ Ահա, լավ է։ Սպասում եմ, դատավորը ինչ ա որոշել։ Կասեցնել շինարարությունը, թե շարունակել։ Բայց դատական նիստ էլի չի էլ նշանակված։ Ուր է դիմ բանը, ո՞վ է դիմել։ Բայց վարում Ընդհանուր Գնացել են դատարան, սպասենք իրանց գալուն հիմա, որ գան։ Դե սպասում են։ Ամբողջ 7 շենք։ Թող ամեն անգամ չգան ու նորից փորելու բան բերեն, ամեն ինչ բերեն։ Գիտեն թե ժողովուրդը, հեսա միամիտ ժողովուրդ են, աշխատանք են գնացել։ Հիմա միամիտը մենք ենք գնացել, դուք միամիտ Չէ, չէ, չէ։ Դուք մեր պաշտպանն եք, բայց պաշտպանում եք էլի նորից, բայց սրանք հաստագլուխ են։ Ուրեմն մենք պաշտպանում ենք ընդհանուր մեր ժողովրդին եւ մեր ժողովրդի շահերը։ Այո։ Բայց ոչ թե սրանք գան ու անընդհատ սպասեք Ես պատասխանի։ չգիտեմ սրանք ով են, նրանք ով են։ Այ, հենց այդ սարքով Իմ համար, իմ ով որ ժողովուրդն է ավելի Այո։ հզոր ու ավելի Ապրես, բայց ուրա ժողովրդին հաշվի առնում են։ Չեն հաշվի չեն առնում։ Մարդիկ 50 Բա դրա համար տարի ենք եկել։ աշխատել են ավտոդոմի Ասում են ժողովրդին հաշվի են Բա կառել։ հիմա ես բան ես Գիտեմ, գիտեմ, ցավը դու մեզ պարզ հասկացա։ Եկել է որ չթողեն ոչ մի Դուք վիճաբան։ այն ժամանակ ստեղ չէր, բան, ծերոնցից, կասե, հարցը սրանից չի։ Մեկը կապ չունի, սա հաստագլուխ է, չի բանա։ Ասում ենք սպասի, դիմել ենք։ Չորսը տեղ էլ դիմել ենք։ Ազարի կամանդո միասին ինձ գրուպաներ եկան, այս գրուպաների հետ մեկտեղ չկարացին, ասում են, գնացեք, ֆռացեք այն կողմերով։ Գնացին այդ մարդիկ չկարացին ֆռային։ Նորից էլ եկավ, սենց թողեցին, իրեքն էլ գնացին։ Բայց արի թե սենց Չկա, լավ, մեզ պատասխան չի եկել։ Ո՞վ է շինարարություն անում։ Այդ մարդը առանց քաղաքապետի թույլտվության ո՞նց կարող Մեկ է նամակ են շինարարություն գրել Այ ես քաղաքապետարան, ասում եմ, քաղաքապետարան մի գրեք, դուք պարտավոր եք գնեք դատարան, որ դատարանը կասեցվի։ Քաղաքապետը էլ չի կասեցվի։ Իրանք ասում են հերթով, իրանք գնեք քաղաքապետարան, Իրանք ով? Այդ տերը, ասում եմ, ես ունեմ թղթերը, գնա բողոքի, ասում եմ։ Դիմի հերթով ասում եմ գնա։ Դիմի թաղապետարան թուղթ պետք է լինի, քաղաքապետարանի մոտա դատարան։ Դատարան, դատարանը չի ալի կասեցնում, Այն հարյուր է։ Քանի կան ասում եք, սպասում եք դատարանից գա։ Հիմա եթե դատարանից չկա կասեցման որոշում, դուք անօրինական եք անում։ Հավաքել են։ Ուրա փաստաբանը։ Հավաքել են որ Ուրա, ո՞վ է։ Հələ չի եկել։ Զանգեք թող գա։ Զանգեք թող գա։ Սենց դուրս է գալիս ձեր արած Կոմաց, հա։ անօրինականը հարգելիս։ Ուրեմն ասեմ դե, քաղաքապետարան մենք 10 օր առաջ դիմում ենք եղել, որ նմանատիպ բան ա եղել, պահանջել ենք փաստաթղթեր։ Այսօր զանգել են քաղաքապետարան, ասում է, ձեր դիմումի պատասխանը փոստով ուղարկել ենք։ Նոր փոստից են գալիս, փոստ չի հասել, ամսի 17-ին ուղարկել ենք։ Մենք քաղաքապետարան պատասխան չունենք։ Այմ ծառայություն դիմել ենք, մարդու իրավունքների պաշտպանության գրասենյակ դիմել ենք։ Ոչ մի տեղից դեռ պատասխանը չի եկել։ Մենք սպասում ենք պատասխան, որ իմանանք ստեղ ինչ ա կառուցվում։ Դուք գիտեք ինչ ա կառուցվում։ Ես չգիտեմ, ես դեռ ձեզ ասում, բարի Մենք էլ չգիտենք։ դատարան, ով դատարանով կասեցվի, մինչև այդ սա հարցերը մենք Ուրեմն դատան դիմելու համար փաստաբանը խնդրել է Ուրա քաղաքապետարան։ ձեր փաստաբանը, նա հրավիրեք թող գա Դե հիմա երևի գործի է, զանգեք նրան, զանգեք Այդ նրան։ կառուցապատողի հատակագիծը որտեղ է։ չկա ոչ մի փաստաթուղթ։ Հետաքրքիր բան ա ցույց տալիս, թաղապետարանի իրավաբան, հեսա թաղապետարանի իրավաբան էլ կա, դրա հատակագիծը որտեղ, չափսերը որտեղ, Հիմա քո ուզածը հատակագիծն ա, թե որ չսարքվի։ Թե որ չսարքվի։ Հա դուք էլ չեք ժողովուրդ, մի րոպե էլի։ Չեք իմանում որ մեկը ինչ հարց եք բարձրացնում։ Բայց եմ ասում, գլոբալ մի հոգի թող զբաղվի, մի հոգի թող հարցերը տա։ Մի հոգի չի կարա զբաղվի, ստե ժողովուրդ է, ինչ մի հոգի։ Սխալ եմ ասում։ Սխալ եմ ասում։ Բայց տեղյակ եմ ես ամեն ինչից։ Հա որովհետև ամեն մեկը մի բան եք ասում, ես մի հոգի եմ։ Ես ասում եմ։ Իրավաբանը գա թաղապետան, իրավաբանը ես էլ իրանց։ Ես ձեր ներկայացուցիչները 2-3 հոգի նստենք, քննարկենք, գանք ընդհանուր հայտարարություն։ Սպասենք մինչև հասնի քաղաքապետային Հետ էլ հետ։ Ասեմ, ինչքան սպասեմ։ Քաղաքապետային նամակը ամսի 17-ին քաղաքապետային կուղարկել են։ Երեխեքի մեղքի ասել, ինչ անեն։ Որտեղ մանգամասի դրանք մանգամ Փաստաթղթերը գա։ Խնդիր չկա։ Խնդիր չունի։ Նորմալ է 10 մետրը որ պահպանվի։ Ոչ, ոչ։ Նորմալը նա է, որ հասարակության պահանջը կատարվի։ Նորմալը սա է։ Նորմալ է, որ ամբողջովին օրի կասեն, թող բերեն այդ նախագիծը, հա ժողովուրդը կքննարկի այո կամ ոչ կասի։ Մինչև դա չլինի, մնացած խոսակցությունները անիմաստ են։ Նոր ձեր երիտասարդներից մեկն էր ասել, որ սա ընտրություններ չի, որ քվեարկի։ Հիմա սա ընտրություններ չի, որ քվեարկի։ Եթե քաղաքապետի որոշում հասարակությունը, տվյալ դեպքում բնակիչները պետք է իրենց կարծիքը արտահայտեն արտահայտել եք, քաղաքապետը եկել է, կներկայացնեք նախագիծը, այո կամ ոչ կասի, և դրանից կախված կլինի նախագիծը։ Դրա համար ես ձեզ ասում, դիմեք դատարան։ Բերեք նախագիծը, չէ, դատարանում չենք վճռում։ Մենք սկզբում տեսնում ենք, համաձայն ենք, թե համաձայն չենք այդ նախագծին։ Երբ որ համաձայն չենք լինի, այն ժամանակ իրավական ճանապարհը կբռնենք։ Նախագիծը ինչ է նկատվում։ Այն, որ ասում եք 10 մետր երկարացում են կամ այն ինչ որ գոյություն ունի, այսինքն թաղապետի ասած բառերը իրականություն դարձել է, թե ոչ։ Չի հետաքրքրում բառերը։ Օրենքն է հետաքրքրում։ Բոլորս օրենքի մարդ ենք։ Սա պիտի օրենք։ 6 մետրը պլյուս 4 մետրը 10 Բոլորովին չի հետաքրքրում նախագիծը, նախագիծը։ Օդում խոսածը քիչ է։ Ինչքան ուզում է քաղաքապետ չլինի, քաղաքապետ լինի։ Նախագիծը կգա, պարոն կոմենտատոր, նախագիծը կբերվի, կքննարկվի, կտաք մեզ մի կարճ ժամանակ, կքննարկենք։ Ամեն մեկը մի բան եք ասել։ Հիմա շուտով ընդամենը մի բան կասեն։ Հիմա շուտով կասեն ընդամենը մի բան։ Նախագիծը կբերեք, կնայենք, կհետաքրքրվենք, կներկայացնենք մասնագետներին, կպարզենք մեր իրավունքները։ Ես կասեմ, որ ոչ մի գործողություն չարվի այս պահին։ Այո։ Ես էդի կասեմ։ Դա կլինի օրենք։ Սպասեք այս 10 օրը, բայց ձեր մեջ հստակեցրեք ինչ եք ուզում, այ ձեր ցավը։ Հասարակությունը, բնակիչները Մենք չենք ուզում ոչինչ կառուցվի։ Ժողովրդի պահանջն է։ Դրա համար արդեն քաղաքապետի որոշումը կա, նա կա, ձեզ ասում եմ, դիմեք քաղաքապետարան, դիմեք դատարան, ձեր 25 տարի է մենք չենք ապրում։ Երբևէ եկել է շինարարություն անելու։ Ոչ մի անգամ։ Ինչի հանկարծ մի տարվա կգա նախագիծը ժողովուրդ։ Մենք կդիտենք, միասին կքննարկենք, կտեսնենք քաղաքաշինական նորմերին համապատասխանում է, այսինքն օրենքին համապատասխանում է։ Դրանից հետո մենք բնակիչները նույնպես իրավունք ունեն այո կամ ոչ ասել, եւ դրանից է կախված կլինի շինարարությունը թե չի լինի։ Սա է խնդիրը։ Եկեք կհամախմբվենք, սպասենք փաստաթուղթը գա, թող կառուցապատողը հանդիպի ժողովրդի հետ, քննարկում անենք, մի քանի օր էլ խնդրենք, տեսնենք։ Մարդը գնացել է 50 տարի աշխատել է, ավտոդոմի ոնց արա, 7000 հիվանդություն է ստացել, մի հատ փլատակ է ստացել։ Չդե լավ անչում են իրենք ժողովրդի ճանապարհ է անցել։ Ասում է ավելի լավ։ 100 000 գնա փակում։ Ասում է ոչ կարա պաժառնի գնա, ոչ կարա սորի գնա։ 10 մետրը Ինչ 10, ոտից ճանապարհ։ Բա ինչ առնելու է։ Այս պաժառնիկը, պաժառնիկը այս է հավասար գնա։ Այս շենքից այստեղ քանի մետր ա որ պաժառնել։ Այս տրվակը հենց մի հատ։ Հարբացել եք, լրիվ հարբացել եք, ստրուկ եք պահում բանվորներին, հազիվ եկել եք մաքուր օդ եք շնչում, էդ էլ եք ուզում փակել։ Էսի որ թլվա, պաժառնիկն ա արել, ես էլ եմ պաժառնիկ արել, դու ես եք ես արել, Դուք սխալ տեղ եք դիմում, մենք ժողովրդի կողմից ենք, դուք սխալ տեղ եք ժողովրդի կողմից ասում ես, բերեմ հիմքը փորեմ։ Չէ, հիմքը չենք փորում, հիմքը փորում են այնտեղ, որտեղ որ համապատասխանում է, օրենքը, որտեղ որ թույլ է տալիս։ Այստեղ, եկել է, այստեղ, հեսա ծակել է, հեսա, էսի ծակել է ստեղ։ Ստեղից հա ուզում, այնտեղ, մինչև ուզում է ծակի։ Պաժառնիկը ոնց կգնա, հա? Ի՞նչն է շեշտի տեղը, հերքա խոսամ։ Քանդել է, էսի ուզում է լրիվ քանդի։ Չեմ թողնելու։ Հա։ Ինչ է մոտ ջան։ Ոչ մի անգամ չեմ թողելու, չեմ թողելու։ Չի թողելու։ Բերել էր ստե քանդում, ասում է լավ է, թող ջրի տրուբեն պայթի։ Էս հողը վերցնում է պապուս հողն է։ Երևի պապելս կի մի հատ մի կտոր հաշեցրել, պապուդ հիշում ես։ Հա? Իմ պապերն էլ հրապարակն են վանի ժամանակ եկել, գնամ հրապարակը գրավեն, չեմ գնա ժողովուրդը Այս 10 մետրը նորմալ է։ Վայ, վայ, վայ։ Ինքն է։